Բարի լույս իմ բարեկամներ, բարի գալուս իմ ալիք։ Մենք այսօր միասին կպատրաստենք դեմքի մասկա, դիմակ։ Ես ուզում եմ պատրաստել եւ կիսվել ձեզ հետ։ Սովորաբար ես միշտ պատրաստում եմ տունը ինչ որ կա տնային պայմաններում։ Ճիշտ է, պատահում է դեպքեր, որ գնում եմ խանութից նույնպես եւ օգտագործում, բայց նախընտրում եմ ինքս պատրաստել մրգերով, իրար հետ կպատրաստենք, կդնենք եւ դուք նույնպես, եթե ցանկանաք, անպայման պատրաստեք դրեք, քանի որ գարնանը շատ հարկավոր է դեմքի սնուցում ապահովել։ Մի խոսքով, մենք այսօր պետք է պատրաստենք միասին դիմակ եւ ուրիշ պատրաստենք միասին մի համեղ ուտելու ուտեստ, մի համեղ ուտեստ կպատրաստենք միասին եւ այսօրվա համար ուրիշ ոչ մի բան չեմ նախատեսել։ Եղանակները մեր մոտ լրիվ փոխվել են, ինքանի օրը շատ լավ տակ, շատ ուրախացանք, հիմա արդեն ցրտել է երեք, նույնիսկ մի քիչ էլ սենց մի երկու ռոպե ձյուն եկավ։ Այսօր շատ մեկ արևա էլի, մեկ ցուրտ, մի խոսքով շատ վատ եղանակներ են մեզ մոտ, ուրիշ ոչ մի բան չեմ նախատեսել։ Դավիթս քնած է, քանի դեռ քնած է, մենք պետք է արագ անցնենք գործի։ Սուրճից հետո էլ։ Ահա, ես եկել եմ բաղնիկ, որպեսզի մի հատ լավ սկզբում լվանանք մեր դեմքը։ Ես կլվանամ այս ֆիրմայի սապոնով, անպայման պետք է լավ լվանանք, մի քիչ կլցնեմ այս սրա վրա։ Դա շատ լավ է, որովհետև մեկ համ լավ լվանում է, համ էլ մասաժ անում։ Գնացինք։ Ահա, ես իմ դեմքը լավ լվացի, մեկտեղ մասաժ արեցի, հիմա կպատրաստենք մեր դիմակը։ Ուրեմն, հեսա ցույց տամ ինչ եմ վերցրել։ Ահա, ես մի հատ լավ հասած բանան ունեի, շատ փոքրիկ եմ վերցրել, որտեղ բավական է ինձ։ Լավ կճզմենք բանանին։ Ես ավելացնում եմ վիտամին A, այսպիսի փոքրիկ կապսուլաների մեջ, դեղատներում վաճառում են, ես այնտեղից եմ գնում, և կավելացնեմ վիտամին C։ Ահա, սա այսպես փոքրիկ կապսուլաներ են։ Հա, եղունգներս պետք է մանիկյուր անեմ, վերջի անգամ արել եմ հղի ժամանակ, նոր տարվա կողմերը։ Վիտամին C, վիտամին A շատ կարևոր է մաշկի համար, որպեսզի չծերանա մեր մաշկը։ Կարող ենք նաև վիտամին A-ն ավելացնել մեր դեմքի սնուցող կրեմներին և քսել մեր դեմքին, օյ, որպեսզի մեր դեմքը շուտ չծերանա։ Եվ վիտամին C-ն նույնպես շատ կարևոր է մաշկի համար։ Եվ սրանք լավ խառնենք, բանանը շատ լավ է մաշկի համար, ձգում է մաշկը և նույնպես շատ կարևոր վիտամիններ ունի բանանի մեջ, մաշկին շատ լավ է։ Ահա, և ես մնաց կսեմ իմ երեսը։ Ահա, իմ շատ պարզ, բայց մեկտեղ օգտակար դեմքի դիմակը պատրաստ է։ Ես սիրում եմ քսել ձեռքով, ունեմ հատուկ փուզա, բայց նախընտրում եմ քսել այսպես։ Պետք է լավ տարածել դեմքով, աչքերի տակը շատ խորքը չենք անում,
Սրա մեջ ոչ մի վտանգավոր ալերգիկ բաներ չկա, կարող եք արխային սարքել եւ քսել ձեր դեմքին, պարանոցին։ Ահա, ես քսեմ, մի 15-20 րոպե պետք է պարկել, հիսով եմ Դավիթս կթողի, չնայած քուրիկը տանն է, պահի մինչև ես 20 րոպե ռելաքս իմ համար լինեմ եւ կլվանամ, որից հետո կմիանամ ձեզ, անպայման պատրաստ եք, որովհետեւ համ հեշտ է, ամեն շատ բաներ չկա մեջը եւ շատ օգտակար։ Դե լավ, ես սկսեմ իմ մասկան, ավելի ճիշտ դիմակը, եւ կմիանամ մի 20 րոպեից։ Հա, մոռացա ասեի, նաեւ բանանի կեղևը, իզուր տեղը չենք գցում զիբիլը, շատ կարևոր վիտամիններ կա իր կեղևի մեջ, կարակ նախորոք, նախքան այս մասկան դնելը, մի հանդ լավ այսպես դեմքին մասաժով անում եք, շատ շատ լավ էֆեկտ ունի։ Ահա եւ վերջ, ես իմ դեմքը լվացի 20 րոպե անց եւ ասեմ, որ շատ լավ փափկեց իմ մաշկը, ճիշտ ասած այս լաքան իմ հղության ժամանակ է եղել, արևի տակ մի 2 րոպե մնացել եմ ու սենց եղավ ու էլ չի անցնում, սա պատահում է հեղինի մոտ, դրա համար պետք է միշտ արևի տակ, որ դուրս է գալիս, պետք է պաշտպանիչ կրեմ քսեք, նոր դուրս գա, ես այդ ժամանակ դուրս որ եկա չգիտեի, որ արևա լինելու, եւ իմ մոտ այսպիսի շատ տգեղ է երևում վիդեոյի մեջ, այս դե ինչ արած։ Ահա, ես իմ մասկան դրեցի, լվացի գոլջերով եւ դրանից հետո կսում ենք մեր կրեմը, ինչ կրեմ օգտագործում եք, այն էլ կսում եք, ես այն օգտագործում, կսեք եւ վերջ։ Ես նաեւ կսում եմ, պատրաստում եմ ավոկադոյով մասկա, ավոկադոյով էլ շատ շատ լավ ստացվում, մի խոսքով այսպես, կարող եք դուք էլ փորձել։ Թարմանալուց հետո գնա մի հատ ճուտիկիս մոտ, տեսնեմ ինչ անում, իրա կերակրելու ժամանակն է եկել, որից հետո պետք է պատրաստեմ մեր ընթրիքը, կպատրաստենք միասին եւ կփորձենք։ Մի խոսքով շատ հաճելի է, երբ որ ժամանակ ես տրամադրում քեզ, ինչ որ մի բան ես անում, բայց պետք է ժամանակ տրամադրեմ, մյուս անգամ ելունգներս մանիկյուր կսեմ։ Դե լավ, գնամ ճուտիկիս կերակրեմ, հետո կմիանանք, միասին պատրաստենք մի համուխ համեղ ուտելիք։ Էնում սիրուն տղանա, Դավիթ, իմ համով, է դու խաղում ես խելո գտեղ, հա, ձյան, ինչա, դու գնացիր դուրս մանեկար, չէ, բա մենք հասցրինք դուրս էլ գնացինք մանեկանք, ու եմ սիրուն տղա, իմ համով, աղո, դի խաղա, Հակո համար է դե խաղա, հա, ինքը շատ լավ տղայա, հա, շատ համովնա, շատ համովնա, չէ, դու շատ համով տղայես, ոնչա, ինչ ես ասում, հե, ասում է սևո կուլիկ, սիրուն բալիկ, Մանեմ եկես արեսար, կաթեմ արեք ես համար, դեռնակը բաց, ներս կամ ես, անուշ անուշ, կաթ տամ քեզ, սև ու կուլիկ, սիրուն բալիկ։ Դու էդ հեքիաթը շատ ես, չէ՞ սիրուն։ Ահ,
համով։ Ոհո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 հ
ուտես, այդ քո բրուշն է սյուժում ուտես, ցեդի մաման ա ուտում դու մի կեր, ըհը, ջոն, դե լավ դու խաղա մաման գնա ճաշիկ սարքի, հա, այդ բրուշն համովա տենց ուտում է սյոսյոյի տեղ, հե, համովա տենց քո բերանը, շատ համովա, շատ, ոյ, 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 ուտում են լիզու, Мама кути колезю горе тенце сану. Ха? Чон. Гнам чашик саркем, ха? Ту хелок хага, маман чашик сарки га. Ха. Гнать маман. Уремен, ես ասեմ, ինչ է հարկավոր մեզ այսօրվա համեղ ընթրիկը պատրաստելու համար, ինչպես տեսնում եք, ես ունեմ այստեղ լավ բանջարեղեններ, տեսականին շատ քիչ չի, ուրեմն սրանք բոլորը պետք է ես այսքանը առանձին տապակեմ, կարտոշկեն առանձին պետք է խաշենք և ունեմ աղացած միս, ահա այսքանը ինձ հարկավոր է և մնացածը ընթացքում արդեն կտեսնեք ես ինչ եմ անում. Սկզբնականում թվում է, թե շատ երկար պրոցես է, բայց ոչ, մնում է միայն սախը մաքրեմ, կտրատեմ և մնացած արդեն շատ արագ և հեշտ պատրաստվող պրոցես է, գնացինք։ Ես արդեն տապակում եմ աղացած միսը, ուրեմն ինչպես միշտ սոխարած, ես ավելացրել եմ քիչ կանաչ պղտեղ, համեմել եմ, ուրեմն լցրել եմ կարմիր սև պղտեղ, աղ, չորացրած ռեհան, ցիտրոն և վերջում կավելացնեմ թարմ կանաչի և կանջատեմ, մեր միսը արդեն պատրաստ կլինի, որից հետո կանցնեմ մեր բանջարեղենին, երկուրով է եփինիսը ու վերջ։ Ես կտրատեցի բոլոր բանջարեղենը, գազարը, կանաչը, պղպեղ, կաբաչկան և բատրճան, չէ, ավելի ճիշտ ծմբուկ։ Այսքանը բոլորը միասին կփոխանցեմ տապակի մեջ, մի քիչ կտապակեմ և ծեսցույց կտամ։ Ուրեմն իմ միսը արդեն պատրաստ է, ես ավելացրեցի նաև թարմը կանաչի, այս միս կողմում ես տապակում եմ բանջարեղենը, սրբից մի քիչ կտապակեմ գազարը և դիպարը, հետո կավելացնեմ կաբաչկան և պատրաստանը։ Այս ընթացքում ես անցա մեր կարտոֆիլներին, պետք է կտրատեմ և խաշեմ, ես կլեպով չեմ խաշում, սիրում եմ այսպես համարագ է լինում, համեր ինձ այսպես ավելի հարմար է, ճիշտ ասում եմ կարտոֆիլը պետք է ավելի նախընտրելի է խաշել, հետո կլեպը մաքրել, բայց ես սովոր եմ այսպես, ուրեմն կարտոֆիլը առանձին պետք է եփեմ և տապակեմ։ Եվ իմ բանջարեղենը արդեն համարյա պատրաստ է, ես ընթացքում մի քիչ ջուր եմ ավելացնում, որպեսզի ավելի շատ տապակում եմ, քան շատ քեթ եմ օգտագործում, որպեսզի շատ յուղոտ չլինի, հաշտում ու չիշտում եմ ավելացում, ինքը հաշտում է և պետք է չի շատ շատ երբ է, ոտեղ հետո պետք է ուղարկի միայն ջերով։ Սա ուրեմն համարյա պատրաստը պետք է ավելացնում մսի վրա և նոր հիշեցի, որ կարող ենք ավելացնել նաև սպանախ, ես ունեմ սպանախի թարմը,
ընկերներ, մի քանի հատ կավելացնեմ, ճիշտապղա այդքան էլ չի սիրում սպանախ, բայց շատ քիչ կդնեմ մեջը, ուրիշները չի նկատի, բայց ինչքան շատ լցեք, այնքան համեղ է ստացվում։ Ահա, ես կավելացի սպանախը, ես ես մեկ-մեկ տերերներ, ուսա ոտխացվում արդեն փոքրանա, երկու վայրկյան և կանգատը ավելացնել ուսի վրա։ Այստեղ եփում է կարտոֆիլը, համարյա պատրաստ է կարտոֆիլն էլ, ես նրան մի քիչ կարաքով կտապակեմ։ Ես այս անգամ կարաքի փոխարեն մի քիչ ավելացրել եմ թթվասեր, թթվասերով նույնպես շատ համեղ է ստացվում։ Այսպես լավ տրորելուց հետո կլցնեմ տապակի մեջ։ Կարտոֆիլը ես կբաժանեմ երկու մասի, մի մասը հենց այսպես, առանց ոչ մի բան տակ անելու ես կլցնեմ ու այսպես կտարածեմ։ Իմ պուպուշ տղանինը ինքը խելոք մնում է քուրիկի մոտ։ Լավ տարածելուց հետո այսպես լավ տարածելուց հետո հուսով եմ լավ է երևում, այսպես ավելի լավ է երևում։ Հիմա կարտոֆիլը լավ տարածելուց հետո մի քիչ էլ դնեմ մենք պետք է ավելացնենք մեր այս միսն ու բանջարեղենը, բոլորը կավելացնեմ այստեղ։ Ավելացնում ենք աղացած պան, մացարել այլ կարող եք ավելացնել, ուրեմն այսպես ավելացնում ենք, և ուղարկում ենք ջեռոց, շատ երկար չենք թողում, որովհետև բոլորը ինքը արդեն եփած է, միայն մնում է մի քիչ վրայի պանիրը հալվի, մի 15 րոպե, շատ չէ, ամենաշատը 20, թողնենք, որ պանիրը լավ հալվի, մի քիչ էլ վրան կարմրի ու պատրաստ կլինի մեր համեղ կարտոֆիլով լցոնը։ Կարտոֆիլի փոխարեն կարող եք նաև դնել խմորները, որ լազանյայի պատրաստում, այդպես էլ է շատ համով, այդ ուղակի տենց ոնց որ նորից լազանյա լինի, դրա համար ես այս անգամ պատրաստեցի տապակած կարտոֆիլով, իր իրական բաղադրատոմսը հենց կարտոֆիլով է։ Մենք հիմա հենց հիմա չենք ուտելու, սա ուտելուց մի կես ժամ առաջ պետք է դնել, որպիսի հանենք և տակ-տակ ուտենք, եթե ես հիմա եփեմ դեռ շուտ է, դե մենք մոտակա ժամանակում չենք մտածում ուտել, դրա համար ես կթողնեմ այսպես, բերանըք փակեմ և հենց ուտելու լինենք կես ժամ առաջ կդնենք ջեռոցը, հետո նոր կհանենք և կուտենք։ Ասեմ, որ սա ես առաջի անգամ չեմ պատրաստում, շատ հաճախակի եմ սրանից սարքում, որպիսի մենք ուտենք, այնպես որ արդեն ես գիտեմ, որ սա շատ համեղ ուտեստ է,
Անպայման պատրաստեք, փորձեք. Այսքանը հույսով եմ կհավանեք իմ այսօրվա նոր երևի ձեր համար, չգիտեմ թե դուք պատրաստել եք թե ոչ, ամեն դեպքում ես շատ եմ սիրում, մեր ընտանիքի բոլոր անդամները շատ են հավանում, ուղղակի այս անգամ մի քիչ բանջարեղենը շատ է, հույս ունենա, որ տղաս կուտի. Անպայման պատրաստեք, փորձեք. Շատ շնորհակալություն, որ դիտում եք իմ վիդեոները. Ուզում եմ այսքանով ավարտել այսօրվա վլոգը. Անպայման գրանցվեք, մի մոռացեք. Ես տեսնում եմ, որ դուք նայում եք, բայց չեք գրանցվում. Իմ ալիքին, եթե հավանում եք իմ վիդեոները, իմ պատրաստած ուտեստները, անպայման գրանցվեք. Եթե ցանկանաք իրեն բաղադրատոմսը գրեմ, որտեվ հիմա գտնում եմ կարիք չկա գրելու, որտեվ արդեն մանրամասն ցույց տվեց ինչպես է պատրաստվում, հետո դուք կարող եք ավելացնել ինչ ուզում եք, պակասեցնել ինչ ուզում եք. Եվ այսքանով ուզում եմ եզրափակել, ասեմ ձեզ շնորհակալ եմ նորից, որ դիտում եք. Ձեզ ցանկանում եմ բարի օր, եղեք առողջ, երջանիկ եւ շատ շուտով կհանդիպենք. Ցտեսություն.